Ռազմականի դոգի մասին եմ երկու բառ ուզում ասեմ։ 2009 թվականին ես ռազմականի ռեշում եմ եղել, ովքեր որ ռազմականով անցել են, գիտեն այդ ինչ տեղ է։ Այդ ժամանակ как раз դոգ կոչվածը տեղ էր աշխատում։ Ես հիմա աչքով եմ տեսել ինքը ոնց է շփվում ռազմականում նստած զինվորների, ընդհանրապես ով որ ռազմականում գտնվող մարդկանց հետ։ Ինքը ստատիստական հակումներ ունեցող շիզոֆրենիկ մարդ է, որ շատ վատ ձևով վերաբերվում էր զինվորներին, իրա մասին բոլորը այնտեղ գիտեին որպես շատ վատ մարդ, ու ինքն էլ կոռուպցիայով զբաղվել է։ Այդ ոնց որ ինքը հիմա ելույթ անենում, այդ քաղաքականության մասին խոսում է, դա լրիվ դասանություն է իրականում։ Ինքը իր խոսքից էլ երևում, որ ինքը շիզոֆրենիկ մարդ է։ Ինքը զինվորներին սպառնում էր շշի վրա նստեցնելով։ Իր կապիտանության ժամանակ ռազմականում 100 հատ, 1000 հատ զինվոր է ռազմականով անցել։ Կարող եմ հաստատել, թե դոգը ինչ տեսակի մարդ է եղել այնտեղ ու ոնց է ընդհանրապես դոգին վերաբերվում զինծառայողները։ Ոնց կարելի է շիզոֆրենիկ մարդանման կենդանու այդ ասածները լսել ու ինչ-որ լուրջ բանի տեղ դնել։ Вне всякого сомнения был гомосексуалистом. Сам никогда в этом не сознавался. Публично называл гомосексуализм болезнью. Известно, что значительно легче тем, кто не сопротивляется природе и дает волю своим чувствам. Неприятие собственного гомосексуализма ведет к тяжкому разладу с самим собой. Сознание того, что ты не такой, как другие, воспитывает чувство унижения и обиды на весь белый свет. Если действительно испытывал особые чувства к мужчинам и пытался это скрыть, то понятно, почему он в конце концов возненавидел весь мир. Եվ գալու է մի գեղեցիկ օր, ես գիտեմ ոնց, Արցախը հետ է վերադառնալու տուն։ Այո։ Гениально врал, потому что он с юности привык вести двойную жизнь. У него это было в крови. Всем гомосексуалистам приходилось таиться и изображать себя такими же, как остальные мужчины. Он постоянно пребывал в мире фантазий, где все складывалось так, как он хотел. Начинается эпоха околдовывания масс. Ես ի վիճակի չեմ։ Одного ребра и одна сатана. А глаза бела пелена, до стартапена бела, может кипит дымом голова, да моя яма. Фанадреза сочетает расправа здесь в синей форме араба и железные оковы дана. Դոգ ինձ են տարու չունեմ, դոգ յոթի լավը քունեմ, ով էլ դոգ ինձ են տա, իմ կլր ինձ էր տա։ Այսօր Հայաստանին մենակ ես էր պակաս, որ ղեկավարն լինի մի հատ ջոթ պիտարաս, սաղ տեսանք թալանող, դավաճան ու հող կրծող, մնաց մենակ ես գանդոնը օֆիսում կլի ցցող, որ դոգին աջակցում ա, մի ցցող էլ ինքն ա, ջոթին պարոնով դիմողը մի ջոթ էլ ինքն ա, կլրի համ տեսած դոգը ուզում ա գավառ չափեց, սաղ քո սատարողներով մի հատ ցցեք իրար հետ։ Դուք գոնե ջոգում եք հարավոր սրան սատարելով, կողն ընդունում եք խերծծելը ձեր անձը տրորելով, այլ ոնց այդքանից հետո կարելի ա ձեզ հարգել, ձեզ էլ ձեր դոգի նման կարելի ա ցցցնել։ Էնքան անհույս ակարկեք, որ դոգին գտաք փրկիչ, ձեր փրկիչը ջոթը արա, դուք էլ իրապես ցցիչ։ Շիզոֆրենիկ ջոթի, որը վարչապետի աթոռին, արա հո դուք խփնված չեք ունեմ ձեր պապու թոռին։ Ղուկասյան Վարդանը ջոթա դոգի ամեն բառը օդա, դոգին ձեն տա։ Շիզոֆրենիկ ջոթ ընտրողը արժանի ա նմանին, առավոտից իրիկուն կլիրը դրանց բերանին։ Ու քեքեք, չեք ուզում փրկեք, դուք ուզում եք ջոթ բերեք, որտեվ ինքն էդ էլ ջոթ եք, սաղովի կլիր քերեք։ Ուղեղ չունեք էդի պարզա բատասիբը ինչ արի, ձեր պես անուղեղ պոզերն են երկրի համար չարի, դրա համար էլ էսօրով Հայաստանը կործանվում ա, որտեվ բոզի տղեքի գուտոկը մեծանում ա, հայկական պետական դրոշը գյոտի համար ծածանող, դուք ակալ բորզի տղա ես կամ էլ դոգի պես ցցող, դուք թասիբ չունեք, դուք ձեր դոգին էլ արժեք, համաձայն եք ջոթել էլ մի մենակ, թե դուք որ մտնեք, ընտրում եք ղեկավար, ով որ տղու դեմ չոքում ա, ու մետ տղեն ցցցնում ա, վերջում էլ մրդին ցպնում ա։ Այ էտա ձեր ղեկավարը, պատկերացրեք ով եք դուք, եթե ձեր ընտրյալը էտա, ուրեմն կլիրս դուք, Վարդան Ղուկասյան ջոթ, քեզ ընտրողը քո պես ջոթ, ով էլ դոգին ձեն տա, իմ կլրին ձեր տա։ Դուք Հոգին ձեն տալու չունեմ։ Դոք յոթի լավը քունեմ։ Ով էլ դոք ինձ են իմ կլրին ձեր։ Դեյ, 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 դեյ։ Հայաստանի մենակ է տեր պակաս, որ ղեկավարն ըլնի մի հատ գյոթ պիտարաս։ Հայաստանը սաղ տեսավ թալնող, գողցող, ձախող, մնացել ա մենակ էս գանդոնը օֆիսում կլիր ցցող։ Դոքին աջակցող, նա էլ մի ցցող ա։ Դոքի բեյնի մեջ թափածը լմլմ զնող ա։ Սալվետի մեջ թքող դոքը ուզում ա դառնա վարչապետ։ Սաղ կոսատարողներով մի հատ ցցեք իրար հետ։ Ձերակարգա գյոթ կուտոքը Հայաստանի նոր ուռուցքն ա։ Սաղ լավ տղեկի կլիրը դոգի կերած կաթով կուրծքն ա։ Շիզոֆրենիկ գյոթի, որը վարչապետի աթոռին արահոտուկ խպնված չեք ունեմ ձեր պապու թոռին։ Չասարով դոգին ուզում ա, աջակցում բամ սատարում ա, հայ ազգի լավ տղեկի հերը քոքից լավ գցում ա։ Դոգի կողքը ինքնասերը ոչ մի անելիք չունի, որտեւ դոգի կողքիններին հայ ազգը լավ կքունի։ Դոքին աջակցողը նա էլ մի ցցող ա։ Դոքի բեյնի մեջ թափածը լմլմ զնող ա։ Սալզետի մեջ թքող դոքը ուզում ա դառնա վարչապետ։ Սա կոսատարողներով մի հատ ցցեք իրար հետ։ Դոքին աջակցողը նա էլ մի ցցող ա։ Դոքի բեյնի մեջ թափածը լմլմ զնող ա։ Սալզետի մեջ թքող դոքը ուզում ա դառնա վարչապետ։ Սա կոսատարողներով մի հատ ցցեք իրար հետ։ Ցցեք կլիրս դոքի հերդ ու թաքեք սալֆետ, քիմքի մեջ անենք նասեր բոզի դարհեք։ Ցցեք կլիրս դոքի հետ ու թաքեք սալֆետ, քիմի մեջ անենք նասեր բոզի դարհեք։ Չասավով դոքին ուզում ա, աջակցում կամ սատարում ա, հայ ազգի լավ տղեկի խերը քոքից լավ ցցում ա։ Դոքի կողքը ինքնասերը ոչ մի անելիք չունի, որտեւ դոքի կողքիններին հայ ազգը լավ կքունի։ Ցցեք կլիրս դոքի հետ ու թքեք սալֆետքի մեջ անենք նասեր բոզի տղեկ։ Դոքին աջակցողը նա էլ մի ցցող ա։ Դոքի բեյնի մեջ թափածը լմլմ մցնող ա։ Սալթետի մեջ թքող դոքը ուզում ա դառնա վարչապետ։ Սա կոսատարողներով մի հատ ցցեք իրար հետ։ Դոքին աջակցողը նա էլ մի ցցող ա։ Դոքի բեյնի մեջ թափածը լմլմ մցնող ա։ Սալթետի մեջ թքող դոքը ուզում ա դառնա վարչապետ։ Սա կոսատարողներով մի հատ ցցեք իրար հետ։ Դուք գոնե ջոկում եք հարավոր սրան սատարելով, ընդունում եք խերծցելը թերանցը տրորելով, բա էլ ոնց էդքանից հետո կարելի ա ձեզ հարգել, ձեզ էլ ձեր դոքի նման կարելի ա ցցացնել։ Էդքան անհույս ա հարգեք, որ դոքին գտաք փրկիչ, ձեր փրկիչը գյոթ ա, արա դուք էլ իրապես ցցիչ, շիզոֆրենիկ գյոթի, որը վարչապետի աթոռին արահոտուկ խպնված չեք ունեմ ձեր պապու թոռին։